Շնորհակալ եմ բավական հետաքրքիր թվերը ներկայացնելու համար։ Պարոն Սակունց, փաստորեն պատկերը ցույց է տալիս, որ նախահեղափոխական շրջանի համեմատ հեղափոխությունից հետո բավական կտրուկ աճ է եղել, բայց 2021 թվականին ճիշտ է, չի հավասարվել նախահեղափոխական շրջանի համաթվերին, սակայն միտում կա հավասարվելու։ Սա ինչի մասին է խոսում, և ինձ հետաքրքրում է նաև ուսումնասիրությունը, գուցե պարոն Սակունցը հենց պատասխանի այդ հարցին, ուսումնասիրությունը կատարելիս արդյոք հաշվի են առնվել բնակչության կրթական մակարդակը, որովհետև կարծում եմ դա ևս հա նպաստում է, ինչպես նաև ինֆորմացիան որտեղից են ստանում, այս հանգամանքները հաշվի առնվել են, խնդրեմ։ Շնորհակալություն, լիտ, նախ կուզենայի իհարկե ասեմ, որ ես հասկանում եմ, որ այս օրերին հանրային ուշադրության կենտրոնում կարող են դնել բոլորովին և կան բոլորին այլ թեմաներ, Ուկրաինայի դեմ Պուտինյան վարչակազմի սանձազերծած պատերազմը և դրա հետևանքները, որոնք ուղղակի ազդեցություն ունեն նաև մեր տարածաշրջանի շրջանի վրա, բայց դրանով հանդերձ կարծես թե մենք գտնում ենք մի հնարավորությունների այնպիսի մի դաշնում, որ պետք է մեր պետական մարմինները և հատկապես իրավապահ մարմինները արմատական փոփոխությունների ենթարկեն հենց նման հնարավոր մարտահրավերներին դիմագրավելու համար, այնպես որ սա այս հետազոտությունը, որը շարունակական և պարբերական իրականացվում է, բոլորին անիմաստ չէ, ընդհակառակը սա ազդակ է քաղաքական իշխանություններին, թե ինչպիսին են հանրային ընկալումները իրավապահ մարմինների գործունեության նկատմամբ, որովհետև ուրիշ այլ մարմին, քան ոստիկանությունը, որի հետ քաղաքացիները անմիջականորեն առնչվում են տարբեր հասարակական և քաղաքական իրադարձություններին, չկա, դրանք դա նկատում են բողոքի ցույցեր, հանրային միջոցառումներ և այլն, և այս տեսակետից այս տվյալները ոչ միայն պայմանական ենք, մենք բաժանում մինչ հեղափոխական և հեղափոխությունից հետո, այլ նաև տվյալները դիֆերենցել ենք թե ըստ բնակավայրերի, այսինքն գյուղական, թե քաղաքային, թե ըստ կրթության, խմբերի, միջնակարգ, միջին մասնագիտական, բարձագույն, թերի բարձագույն, թե ըստ սերերի, կանանց և տղամարդկանց, ինչպես միշտ, եթե ուղղակի հետևողները մի քիչ ուշադիր լինեն կամ հիշեն, կհիշեն, որ նախկինում մենք այս տվյալները հենց այդ կտրվածքով ենք նաև ներկայացրել, և ես իհարկե կհրապարակվի ավելի մանրամասը հնարավորություն կունենան ուսումնասիրելու և առաջի հերթին իհարկե իրավապահ մարմինների և քաղաքական իշխանության ներկայացուցիչները։ Սա մեկ, երկրորդը, մենք նայված մարզերի, այսինքն տեսեք գյուղական, քաղաքային բնակչների սեռերի, ըստ կրթության, ըստ եկամուտների նաև, հա, սոցիալական տարբեր խմբերի, որոնք հարցվողները իրենց նույնականացնում են, այնպես որ տվյալների մի ամբողջ հարուստ բազա կա, և ոչ միայն այս տարվա, այլ նաև նախորդ տարիների հետ համեմատած տենդենսները հասկանալու, ինչպես Տիկին Լիանան ներկայացրեց։ Միաժամանակ հաշվի առնենք, որ 21 թվականի հետազոտությունները համեմատելով 10-ի հետ, սա այն ժամանակահատվածն է նաև, որ ոստիկանության բարեփոխումների ծրագիր է, չէ, իրականացում, այսինքն սա այս տվյալները նաև էական նշանակություն ունեն որոշում կայացնողների համար, քաղաքական իշխանության համար, ոստիկանության համար, թե ինչպիսին է այդ բարեփոխումների ազդեցությունը հանրային ընկալումների վրա, որովհետև սանք ոչ թե ինչ-որ սանքցուց կարևոր ցուցիչներից մեկն են գնահատելու։ Մի կարևոր ցուցանիշի վրա եմ ուզում առանձին ուշադրություն դարձնեմ, որը հետազոտության մեջ ներկայացված է, որը մեզ համար շատ առաջնային է, թե ինչպիսին է հանրային կարծիքը, թե որքան հաճախ են իշխանությունը իրավապահ մարմիններին օգտագործում որպես ընդդիմության կամ քաղաքական հակառակորդների նկատմամբ
ճնշման գործիք, չէ՞։ Սա վերջնաշով մենք մեր Աքիլեսյան գարշապարն է եղել։ Եթե ըստ ներկայացված մեթոդաբանության նայենք թվերը, ապա հիշեցնեմ նորից, որ զրոյից բարձրը դա նշանակում է կամայականությունը կամ ճնշման միջոցները բարձր, ուրեմն քիչ են կամ չկան, զրոյից ցածրը բացասական նշանակում մեծ են։ Եվ եթե թվերը նայենք, ուրեմն ես ուղղակի թվարկեմ, որպեսզի հասկանալ, 2015 թվականին եղել է -21, 2016-ին -27, հիշեցնեմ, որ սա այս տարին սասնած ռերապստամբության փորձի ժամանակն է, հիշում եք սարի թարի դեպքերը եւ այլն։ 2017-ին փոքրինչ դրական տիրություն, այսինքն -17, այսինքն -27-ից աճել է -17, բացասական թվերի դեպքում սա ինչքան թիվը փոքրանում է, այնքան աճենք, հա բան։ 2019 թվականին կտրուկ փոխվել էր, դարել էր 43.1, այսինքն այլևս չէր ընկալվում, որ ոստիկանությունը որպես միջոց է օգտագործում, ճնշման միջոց է օգտագործում քաղաքական հակառակորդների նկատմամբ, բայց 2021 թվականին 43.1-ից իջել է 21.8, այսինքն ճիշտ է գտնում է դրական տիրույթում, բայց հանրային ընկալումներով, որտեղ սա այս բարձր մակարդակը, ամենաբարձր 43.1-ը, որտեղ համարյա մոտ 50-ն է, չէ՞ հասնում, այսինքն իդեալականը կլինի, եթե 100 եւ ասեն, որ չէ, ընդհանրապես չի օգտագործում, բայց 43.1 եղել է։ Բայց այնուամենայնիվ 21 թվականին համարյա կրկնակի չափով նվազել է։ Եվ սարակի ժամանակահատվածում, գիտեք, սա իրավունքների սահմանափակումներ կային, չէ՞, ոչ միայն ազատ տեղաշարժ, այլև խոսքի, կարծիքի արտահայտման ազատության, որը հետո փոխվեց այդ վարչական տուգանքների հետ կապված, սա նաև պատերազմական գործողությունների, այսինքն արտակարգ դրության ռեժիմ, ռազմական դրության ռեժիմ եւ դրա հետ եւ դրան ուղեկցած հանրային, ուրեմն այդ միջոցառումների ժամանակ իրավապահ մարմինների վարկագծովա չէ պայմանավորված եղել։ Եվ սա ուզում եմ նաև ցույց տալ, որ այն մեթոդը, որը կիրառվում է իրավական կամայականության ինդեքսը հետազոտելով, ինքը բավական ճշգրտորեն է արտահայտվում, ուրեմն հանրային տրամադրությունները բացահայտելու, արձանագրելու տեսակետից։ Հիմա պարզ է, որ այո, գտնում է դրական տիրույթում, այսինքն այնուամենայնիվ չեն գտնում, որ որպես քաղաքական ճնշման գործիք է, հա, իր այն նույն մակարդակը չի ոնց որ միջերա փոխությունը, բայց իշխանությունը պետք է մտահոգի, որ 2019 թվականի այդ բարձր այդ ընկալման մակարդակը 43.1-ից, երբ որ իջել է, նշանակում է այստեղ կա լուրջ մտահոգություն, որ բարեփոխումները այնուամենայնիվ դեռևս իրենց անհրաժեշտ ազդեցությունը չեն ունեցել ոստիկանության համակարգում, ոստիկանության վարքագծի վրա, եւ դա արտահայտվում է հանրային ընկալումներում, հա, սա որ կուզենայի հատուկ, ուրեմն, ուշադրություն դարձնել։ Մի հատ մեկ այլ ձեր տված բարձրացած հարցի հետ կապված, մենք երբ որ ուսումնասիրում ենք այս համաթվերը, հարցվողների կողմից տեղեկություն ստանալու աղբյուրներով, այսինքն որտեղից են հիմնական տեղեկությունները ստանում հարցվողները, հեռուստատեսություն, սոցիալական կարգեր, ուրեմն եւ ինտերնետային, հա, այդ լրատվական միջոցներ եւ այլն, մինչև հեղափոխությունը խորը տարբերություն կար համաթվերի միջև, եթե ունենք այդ հանրային կարծիքի տվյալները, բախշում էինք ըստ հեռուստատեսություն ստացողների սոցիալական կայքերի, մինչև հեղափոխության արմատական տարբերություն կար, այսինքն ավելի դրական էր, այսինքն ավելի գտնում էին, որ ոստիկանության կամայականության աշճանը ավելի ցածր է այն մարդկանց մոտ, այն հարցողների մոտ, որոնք տեղեկություն են ստանում են հեռուստատեսությունից, եւ ավելի բարձր էր, ուրեմն, այն հարցվողների մոտ կարծիքը, որ այնուամենայնիվ դա կամայականությունը բավական մեծ ծավալի է, հա, նրանց մոտ, որոնք տեղեկություն ստանում են սոցիալական կայքերից։ Սա պարզ է, որ քանի որ հեռարձակողները ավելի շատ գտնում են իշխանության հսկողության ներքո, այդ տեղեկությունների բնույթը նաև որոշակի ազդեցություն ունի ընկալման վրա, բացի այն, որ մարդիկ, ուրեմն, անմիջապես առնչություն են ունենում։ Եթե առնչության տեսակետից մենք տեսնում ենք որոշակի տարբերություն կա, ուրեմն, ըստ սերերի, ասենք թե, տղամարդիկ, որոնք
հավանականությունը իրավապահմանների հետարնչությունն ալու ավելի մեծ է, նրանք շատ ավելի բացասական, հա, կարծիք ունեն եւ ավելի շի գտնեն, որ կամայականությունը շատ մեծ է։ Կանայքից մոտ ավելի քիչ է։ Սա նկատում եմ, որ պետք է կհամեմատեն։ Ինչևէ, հեղափոխությունից հետո այս տարբերությունները, այսինքն հերոստատությունից ստացող տեղեկություն ստացողների եւ սոցիալական կայքից տեղեկություն ստացողների ուրեմն ընկալումների միջև տարբերությունը արդեն վերացել են։ Այո, այսինքն չկա այդ տենդը, այսինքն այն արմատական խզումը, որ կար մինչև հեղափոխությունը, ըստ տեղեկության աղբյուրների, հա, հեղափոխությունից հետո այդ արմատական խզումը ուրեմն չի երևում, թե 2010-ին, թե 2021 թվականներին։ Այստեղից, այսինքն մեդիայի դերը, եթե գնահատենք, հա, ավելի անաչար եւ օբյեկտիվ են սկսել լուսաբանել։ Մենք հիմա մեդիայի կողմից տեղեկության տարածման անաչարության կամ աչարության մասին չենք խոսում, մենք խոսում ենք ըստ հետազոտության տվյալների հանրային ընկալումների վրա, հերարցակողների եւ սոցիալական կայքերի ստացած ուրեմն տեղեկություն եւ հերարցակողների կողմից տված տեղեկությունների, տեղեկություն ստացողների եւ սոցիալական կայքերի տեղեկություն ստացողների ուրեմն ընկալումների միջև տարբերության մասն ենք խոսում։ Հիմա դա ինձ կարելի է եզակ ասեն, որ մեծ տարբերություններ չկան կամ քիչ տարբերություններ կան, հա, դա արդեն այլ հետազոտության քննարկման հարց է։ Մենք ընդամենը արձանագրում ենք այս տենդենսները, որ իհարկե եզակացություն կարող ես ասել, որ հնար փոխվել է վերաբերմունքը հեռարձակողների կողմից, ասենք թե որպես բանը իրավիճակի, բայց բոլոր դեպքերում աչառության կամ անաչառության մասին բերեք մեր վրա չվերցնենք նման առաքելություն, ես որտեղ դա այս հարցումների, հա, հետազոտության շրջանակի խնդիր չէ, մենք ընդամենը ազդեցության գործոն ենք եւ այդ օրինաչափություն ենք ուրեմն ցույց տալիս։ Այստեղ շատ կարևոր է նաեւ, որ ոստիկանության բարեփոխումների կոնտեքստից, քանի որ տվյալները բախշվում են նաեւ ըստ մարզերի, ճիշտ է, մեր հետազոտողները գտնում են, որ ներկայացության տեսակից ձևի դիֆերենցումը կարող է ավելի լրացուցիչ հետազոտության կարիք ունենա, բայց այնուամենայնիվ, որ բախշում ենք ըստ մարզերի, ապա տեսնում ենք որոշակի տենդենսներ մարզային կտրվածքով, եւ սա ինչի համար է մասն, որ այս տվյալները կարող են նաեւ լինել ուշադրության համարարժանի գնահատելու համար, թե մարզային ոստիկանությունը կամ մարզերում իրավապահ մարմինները, հա, ըստ մարզերի, հա, ինչպիսի տարբերություններ ունեն, դա նաև հնարավորություն է տալիս որոշակի գնահատական տալու կամ փոփոխություններ կատարելու մարզային մակարդակներում, ոստիկանության, չգիտեմ, վարքագծի, ոստիկանության բարեփոխումների արդյունավետության նաև տեսակետից։ Այսինքն, այս կարող եք ներկայացնել գոնե մի քանի օրինակներ, հա, մարզայինների հետ կապված, ինչ միտումներ եք նկատել եւ որ մարզերում։ Ես հիմա փորձեմ դա գտնեմ, մի րոպե, որտեղ հատուկ դրա վրա մենք օրինակի համար տեսեք, իրավապահ մարմնի կամայականության համաթիվը ըստ մարզերի, չէ, նույն տենդենսները, ոնց որ ասեցինք, ուրեմն 2019 թվականին, որը բարձացել էր, հա, այդ դրական իրույթում էր դարել 2017 թվականի համար, 2021-ին բոլոր համարյա մարզերում, հա, այդ դրական բանը տենդենսը նվազել է, բացառությամբ, օրինակ Արագածոտնի մարզի, որ ասենք թե 32-ից, հա, համաթիվը դարել է 42, հա, դրական։ Հիմա թե դա մարզային առումով, բայց ամենաշատ նվազել է Արմավիրի մարզում, ասենք 43-ից 2010 թվականին դարել է 26 2021 թվականին։ Շատ կամ նույնը Վայոց Ձորում է, շատ տարօրինակ, հա, ասենք 49 համաթիվը կամայականության 2019 թվականից նվազել 2021 թվականին, ուրեմն 20 է դարը, Երևանում 29-ն էր 2019 թվականին, համարյա կրկնակի նվազել է 2021 թվականին, այսինքն ես նվազման տենդենսները ակնհայտ են նաև մարզային կտրվածքով, բացառությամբ մի քանի մարզերի, որտեղ դրանք նույնիսկ աճել են, հա, այսինքն կամայականության աստիճանը, եւ սա հիմա
պետք է վերլուծվի այլ գործոնների հետ համատած, ասենք թե այդ կադրային նշանակումներ են արել կամ տեղ ինչպիսի միջոցառումներ են եղել, ինչ ակտիվություն է եղել ոստիկանության հետ հարաբերությունների դաշտը, ինչ ծավալ է գրել, հա, դրանց ցուցովը պայմանավորված թե ոչ։ Որոշ դեպքում այստեղ թվերը բավական ուշագրավ են, ես սրան նույնպես ուրեմն արժանի է լրացուցիչ, հա, ուշադրության հաշվի առնելու մնացած ուրեմն տվյալները։ Պարոն Սաքսոն, դուք ձեր խոսքում նշեցիք, հա, որ